Ողջույն, Realpolitik-ն է եթերում եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Պաշտպանության նախարարի մամլո քարտուղար Արծրուն Հովհաննիսյանին։ Բարև ձեզ։ Բարև։ Մենք ամեն ժամ թարմ լուրեր ենք սպասում եւ ստանում Հայաստանի Պաշտպանության նախարարությունից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի համապատասխան վարչությունից այս պահին ինչ վիճակ ունենք սահմաններին եւ ինչ ենք սպասում։ Ինչպես գիտեք, մի քանի օր շարունակ հակառակորդը շատ լարված է պահում սահմանին իրավիճակը։ Սկսած հուլիսի 25-ից։ Այո, սկսած հուլիսի 25-ից։ Տարվա ընթացքում էլ են եղել այդպիսի լարված կարճ կտրվածներ, բայց այս անգամ մի քիչ ավելի երկար եւ տևական եւ ավելի սաստիկ, այո։ Պետք է ասել, որ եւ ՀՀ ադրբեջանական եւ ԼՂՀ ադրբեջանական սահմանին լարվածությունը գրեթե նույնն է, չի տարբերվում շատ առանձնահատուկ, մասնավորապես Տավուշի հատվածը։ Այս պահին եւս շարունակվում է։ Մի պահ կարծիք կար, որ Ղարաբաղում ավելի ուժգին է։ Օրեր են լինում, որ Ղարաբաղում ավելի շատ է լինում, դիվերսիոն հարձակումների ընդհանուր տեսակարգ քանակը եւս մի քիչ շատ է Լեռնային Ղարաբաղի հատվածում, բայց հաշվի առնելով, որ ԼՂՀ սահմանը նաեւ ավելի երկար է, ավելի մեծ է։ Այո, ըստ էության Տավուշ մոտավորապես նույն խտությունը ունի։ Այո, հասկացա։ Այս պահին նորից մնում է որոշակի լարվածություն, երեկոյան, հատկապես գիշերը նորից շատ էին կրակել, չնայած պետք է հատուկ շեշտենք, որ ոչ թե իրենց խելամտության կամ խոհեմության արդյունքն է, այլ մի քանի չստացված դիվերսիաներից հետո շուրջ 2 գիշերը դիվերսիաների չեն դիմել։ Կոնկրետ ներխուժման փորձեր չեն արել։ Ուղղակի կրակել են։ Ուղղակի կրակել են, փորձում են կրակել, փորձում են շատ կրակել եւ տեղ-տեղ դիպուկ կրակել։ Ցավոք մենք երեք ԼՂՀ-ում էլի ունեցանք կորուստ։ Այո, 71 թվականից ծնված Քարվաճարի մասին է խոսքը։ Այո, Քարվաճարի հատվածում, բայց մենք նորից պատժեցինք այդ ուղղությամբ, նույն կերպ դիպուկահարներով ենք պատժել եւ այս պահին նաեւ օգտվելով առիթից ուզում եմ ձայնս լսեցնեմ Ադրբեջանի ժողովրդին եւս, թող չլռեն, թող իմանան, ինչպես մենք այսօր հետևեցինք մամուլում, նրանք այդ կորուստները չեն տվել։ Մենք հետևում ենք մոտավորապես ինչ չեն հրապարակում։ Այո, չեն հրապարակել, ոչ քանակ, ոչ անուն, ոչ քանակ։ Իդեպ այստեղ եւս մարտավարություն փոխվեց։ Ունեինք, որ 2 հոգի այսօր։ 2 հոգի ինչ որ, բայց իրականությունը։ Այո, 2 հոգի ընդ որում ես կարծում եմ 2 հոգին իրանք հստակ չէին էլ ասել ինչ պատճառով են կորուստը։ Իրենք ասում են, որ ներքին ինչ որ այո, այսպես։ Այո։ Գիտեք, այստեղ եւս կա մարտավարության փոփոխություն, դա առանձնահատուկ նայենք այս 25-ից մինչեւ այսօր ինչ կատարվեց։ Ուրեմն առաջ օրը իրանք պահեցին իրաց կորուստները։ Երրորդ օրը քանի որ ահավոր շատ էր, այլևս չկարողացան։ Մաս-մաս։ Այո, մաս-մաս դուրս տվեցին։ Երրորդ, չորրորդ օրը հասկանալով, որ դա լուրջ ռեզոնանս է առաջացնում, նորից սկսեցին պահել։ Եվ հատկապես որ մի փոքր արանք կա 2 օրվա, 1 օրվա արանք կա, կորուստները շատ չեն եղել, նորից են պահում գրեթե լիովին։ Եվ այստեղ պիտի նորից ասենք, որ ժողովուրդը պիտի իմանա ադրբեջանցի, որ իրենց զավակները, իրենց քաղաքական ղեկավարության արկածախնդրության պատճառով այս կորուստները կրում են եւ շատ-շատերը այսօր չեն կարողանում իրենց երեխաների հետ կապ հաստատեն, որովհետեւ անունները չեն տալիս, դիակներն են պահում եւ այլն։ Ընդ որում այդ ամենը իրանք փորձում են տեղեկատվական դաշտում ուղիղ հակառակը պատտեսնել, այսինքն իբր մեր մոտ է նման վիճակ։ Լավ, ընդհանուր ռազմական փորձագետները ասում են, որ ամեն օր չի կարելի դիվերսիա անել։ Դիվերսիան ի վերջո հանկարծակիի բերելու համար է։ Դա կարելի անել ժամանակ առ ժամանակ։ Ամեն գիշեր կարելի է դիվերսիա անել եւ այսպես փորձել, երբ որ մենք արդեն զգոն ենք, երբ որ մենք արդեն հավելյալ միջոցներ ենք ձեռնարկել, մեր զինվորները ավելի այսպես ուշիմ են, ավելի պատրաստ են։ Այս մարտավարությունը որքան կարող է ձգվել եւ ինչ դիվերսիա է սա։ Արդեն դիվերսիա չի, ուրիշ անուն պետք է իրեն։ Այո, եւ ռազմական իմաստով սրա։ Այո, գիտեք, եթե մենք ճիշտ են ասում, բայց ցավոք հակառակորդի գործողությունների տրամաբանության այլանուն դեռ չենք կարողանում տալ։ Հասկացա։ Շատ չի տեղավորվում չափորոշիչների մեջ, այո։ Գիտեք, եւ դրական իմաստով, եւ բացասական իմաստով մենք այս պատերազմի մեջ, ես ինքս պատերազմների տեսություն ուսումնասիրող անձ եմ եւ պետք է ասեմ, որ իմ համար շատ լուրջ գլուխ կոտրուկներ կան այստեղ։ Որպեսզի վերլուծենք, թե սա տեսական առումով ինչ լեզու է, ինչ մարտավարություն է, ինչ մոտեցում է։ Բայց ոչ թե որտեվ իրենք այդքան շատ լավն են, այլ տրամաբանորեն հակառակը, բայց չեմ էլ ուզում, գիտեք, ես ավելնորդ, ասենք, մեծամտություն, այո, թերագնահատել, զինվորականները երբեք չեն թերագնահատում, մենք երբեք չենք ուզում հակառակորդին թերագնահատենք, հակառակորդը տեսնում եք շատ նենգ է, շատ զինված է, շատ ագրեսիվ է, շատ տրամադրված է։ Այլ հարցը, որ ձեր բարձրացած հարցը շատ տեղին է, ինչքան կարելի է հատուկ նշանակության զորքերին ռասխոդնի մատերիալ կոչված չագերտավոր ուղարկել ամեն գիշեր։ Ես պիտի ենթադրել, այս պահին պիտի ենթադրել, որ Ադրբեջանի նման ուժերն անգամ հալվում են եւ շատ արագ են հալվում։ Իրենք ի վերջո
անսպառ չեն։ Գիտեք, ամբողջ աշխարհում հատուկ նշանակության զորքերի կիրառման մասնավոր դեպքեր կան։ Եթե անգամ ասենք ինչ որ մեկը Սեալի կամ չգիտեմ Ալֆայի, այո, եթե ասենք Ալֆան կամ Սեալը ամերիկյան կամ Դելտան ինչ որ հաջողություն է ունենում, ինչպես մենք մինչև օրս այո, մենք ռեզերվներին եւ մեր հատուկ ուրեմն այդ նշանակության զորքերին ձեռ չենք տվել, նրանք ուղղակի պատրաստության մեջ են, այո, եւ մեր պայմանագրային զինծառայողները իրենց սովորական ծառայությունն են։ Շարքային զինծառայողներն ենք խնդիրը լուծում։ Եվ մենք այսքան կորուստները կարողացել ենք հասնել ադրբեջանցիների այսքան կորուստներին շարքայինների ձեռքով։ Այո, բազմիցս անգամ նշվել է պաշտպանության նախարարը միշտ ասում է ժամկետային զինծառայողները մեր ամենաոսկյա ռեզերվն են այս առումով։ Իրանք են հատկապես պատրության մատնում հակառակորդի հետ գեր պրոֆեսիոնալներին։ Եվ այն հիմա մեր ժողովրդի մեջ էլ հիմա այսպես տագնապ կա, ինչու այդ հատուկ ծառայության մեր զորքերը չեն դրվում գործողության մեջ եւ ինչու ենք մենք առաջի գծի վրա ուրեմն շարունակում այսպես պահել զինվորներին այս մասով։ Գիտեք, քանի որ ի վերջո պատերազմը ամեն րոպե հավանականություն ունի եւ մենք ինքներս չունենք այդ ոսկյա, չգիտեմ, ռեզերվների ինչպես մեծ պետությունները ունեն, մեր առաջնագծի զինվորը եւ այս պահի խելամատում կանգնածն է եւ մարտական առաջնահերթ խնդիր լուծողը։ Եւ գիտեք, մենք ունենք կորուստներ, շատ ցավալի է իհարկե մեր կորուստները, բայց եկեք տեսենք, թե մենք այդ նույն կորուստների ուրեմն եւ այդ շարքայինների շնորհիվ ինչ մեծ հակարված ենք տալիս հակառակորդին։ Եվ գիտեք, այդ մեր զինվորները նույն լայնամասշտաբի ժամանակ էլ են նույն խնդիրը կատարելու, մենք ոչ մի կասկած չունենք։ Եվ մեր ժամկետայինները ոչ թե մեր հիմնական զինվորն են, մեր հիմնական զորքը ժամկետային զինծառայող է։ Ճիշտ է, մենք շատ դանդաղ գնում ենք պայմանագրայինների հիմունքներին, բայց դա process է, որ նյութատեխնիկական մեծ ծախսեր է պահանջում եւ մենք դա միանգամից անել չենք կարող։ Մենք դատապարտված ենք ունենալ մշտական այս երկու համալրման սկզբունքները իրար հետ։ Մենք պիտի այս պահին այո մեր կորուստը, մեր ցավը, մեր վիշտը ուրեմն հիշենք, հարգենք, բայց պիտի հպարտանանք, որ մեր ժամկետայիններն են հիմնական խնդիրը լուծողը։ Եվ գիտեք, մի անգամ այցել են Խրամատ, մի անգամ տեսնենք այդ վիրավոր տղաների դեմքեր, դուք հասկանաք, որ ուղղակի կարելի է ամաչել, որ մենք ստեղ լացուկոցով ենք փորձում զբաղվել։ Այդ տղաները ուղղակի հերոսներ են, իսկական հերոսներ։ Եվ այն բոլոր խոսակցությունները, որ գիտեք, նախկին սերունդը չգիտեմ ինչ էր, նոր սերունդը չի կռվում, առաջվա նման հայրենասեր չի եւ այլն, մեր նախարարը մի լավ խոսք ասում է բարեբախտաբար չագերներով մեր բախտը մեր հարևաններով բերել է, մեր հարևանները մի ստիպում են, որ մենք զգոն լինենք։ Մեր բոլոր սերունդները այդպիսի հերոսական են լինելու։ Վերջին օրերին մենք քիչ թե շատ ավելի հանդարտ վիճակ ունենք եւ սպասում ենք լարումի, թե այս միջազգային աննախադեպ արձագանքը ՆԱՏՕ-ի կողմից, Մեծ Բրիտանիայի կողմից, Ռուսաստանն է առանձին, կարծես թե նախաձեռնությամբ հանդես եկել եւ առաջիկայում նախագաների հանդիպում է սպասվում եւ մշտապես նախագաների հանդիպումից առաջ հենց Ռուսաստանի միջնորդությամբ մենք միշտ ունենում ենք աննախադեպ լարում սահմանի, այսպես օրինաչափ մտավախություն ունեք, որ գիտեք, ձեր հարցը շատ տրամաբանական, նախորդ հարցի հետ կապեմ, ձեր տված, այսինքն եթե մենք առաջնորդվենք զինվորականի առողջ լոգիկայով, չպիտի լինի, որովհետև ինչ եք կարծում, հատուկ նշանակության զորքերը այսքան վնաս կրելով, ինչի պիտի շարունակել ուղղամտորեն առաջ գնալ, չէ՞։ Հաշվի առնելով այո մեր հակառակորդի այդ անկանխատեսելի տեսակը, որովհետև ներքին այսօր լարումները իշխանության դեմ, որովհետև նախկին պաշտպանության նախարարը խոսում է, ասում է, որ այս ինչ ենք անում եւ ում համար էր այդ ամբողջ զենքը, որ մենք ձեռք ենք բերել, ուրեմն այդքան գումարներ ներդնելով։ Ես մի քանի տվյալներ ասեմ ձեզ, ուրեմն տեսեք, թվում է թե այո ոչ մի բան չի խոսում դրա օգտին, բռնություններ, ցնցումներ ներքին, իրենց մոտ նաև մենք մինչև հիմա չէինք ուզում, չենք իրանց նման չենք նախ հարցակ լինում, բայց ասեմ, իրանց մոտ կա հավաք, ինչը մեր մոտ չկա։ Իրանց մոտ արգելում են շատերին դուրս գալ, իրանց մոտ բոլոր ընդդիմախոսներին հավաքում, բռնում են, կալանավորում են, աքսորում են, չգիտեմ ինչ են անում, փակում են։ Խաղաղության կողմնակիցներին այսօր Արիֆ Յունուսին արդեն կալանավորեցին, երկու օր առաջ նրա տիկնոջն էին ձերբակալել։ Շատ լուրջ շարժում կա իրանց մոտ։ Եվ մի բան էլ ասեմ ձեզ, իրանք նաև դիակներ ունեն միջանկել գոտում։ Շատ դիակներ ունեն։ Մենք ինֆորմացիա ունենք, մենք տեստ ունենք, մենք զգում ենք, մենք իրենց բոլոր շարժերը գիտենք, որը ուր են գնում, իրանց փորձերը գիտենք, տխուր փորձերը։ Դեպ նրանց ռազմական փորձագետները այսօր ուզում են հասկանալ ինչպես է հայկական կողմը իմացել միանգամից մի քանի ուղղություններով ադրբեջանական շարժը եւ դիվերսիաների ուրեմն մենք հուսանք, որ այդ իրանց ռազմական փորձագետների, եզակի ռազմական փորձագետների, որոնք շատ ավելի խելացի են, քան որոշում կայացնողներ, այո, գոնե իրանց ձայն, իրենց ժողովուրդը կլսի։ Ի վերջո մենք ադրբեջանցի ժողովրդի թշնամին չենք։ Ադրբեջանցի ժողովուրդը պիտի իմանա, որ ինչ սխալ բաներ են կատարվում։ Իրանք դիակներն չեն կարողանում անել։ Այո, այս ամեն ինչը հաշվի առնելով թվում է թե պիտի չանեն։
բայց ելի եմ ասում ցավոք ադրբեջանցին ադրբեջանցի է մնում, թուրքը թուրք է, ինչպես ասվում է, եւ այո նախագահների հանդիպումից առաջ կարելի է ինչ-որ առումով զգուշությունը կոչ անել, բարձրացնել, այո, զինված ուժերը այսօր բարձրացած է իր զգոնությունը, զինված ուժերը իր խնդիրը լավ գիտի, հակառակորդի բոլոր տեղաշարժերը մենք վերահսկում ենք, մենք շատ լավ գիտենք իրանք ինչ կուզենան անեն, ինչպես են սովորաբար անում, եւ այո, պետք է սա ինչ-որ առումով համարել որոշակի խաբուսիկ հանդարտություն, որին պետք է շատ զգուշ վերաբերվել։ Իսկ մենք այդ տեխնիկայի շարժերին որքանով ենք տիրապետում, մենք տարբեր կայքեր, տարբեր լրատվամիջոցներ, այսպես մենք շատ լավ գիտենք իրանք տեխնիկաները ուր են տանում, ուր են բերում անգամ շարժեր են անում, որոնք մենք ինչ ենք անում, գիտեք, մեր պատրաստության առումով այո, մենք պատրաստ ենք, մեր բարեբախտաբար մենք ավելի այս պահին առանց ավելնորդ գովազդի ասեմ, որ մենք բարեբախտաբար ավելի հղկված համակարգ ունենք այդ առումով, այսինքն շատ ճկուն, այո, բերելու մարտական վիճակի կամ ասենք տեղափոխելու եւ այլն։ Մենք տեսնում ենք իրանք ուր են տանում, խաբելու համար ուր են տանում, հետո տանում այլ տեղ եւ այլն, ամեն ինչ մեզ համար շատ པարզ երևում է։ Իսկ մենք ինչ որ մարտական պատրաստության ինչ որ աստիճանի բերել ենք մեր զորքերը կամ ներքին օգտագործման ինչ որ արտակարգ։ Մենք բարեբախտաբար լրացուցիչ ռեզերվի խնդիր չունենք, զորավակ չենք հայտարարել, զորքերի լիարժեք բացազատում եւ ծավալում չենք իրականացրել։ Մենք ունենք այդքան քայլեր, որ կարող ենք անել, եթե ադրբեջանցիները փորձեն լայնամասշտաբ, այս լոկալ սրումներից անցնել։ Համապատասխան մարտական հաշվարկների հիման վրա իրանց տեղերում ունեն իրանց զորամասերը բերված են համապատասխան աստիճանի, բայց ավել մենք չենք ծավալում, որովհետև առայժմ դրա կարիքը չկա։ Մենք չեմ ուզում ավելնորդ նորից եմ ասում ինչ որ հանգստություն հնչեցնեմ մեր ժողովրդի համար, բայց մենք մի քայլ, երկու քայլ առաջ արդեն տեսնում ենք մեր քայլերն, ինչ պետք է անել հագամարության։ Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ որ աննախադեպ այսպես մերձեցման խոստումների ուրեմն իրար դաշտ են տեղափոխվել, երեք Թուրքիայի զինված ուժերը ասացին, որ իրենք այսպես մնացորդ մնում են ադրբեջանցիների կողքին եւ աջակցելու են նրանց, որքանով է սա իրական այն իմաստով, որ վերջո ՆԱՏՕ-ն եթե անհանգստություն եւ հայտարարությամբ հանդես է գալիս այս հակամարտության վերաբերյալ, կարող է թույլ տալ, որ Թուրքիան ընդհանրապես միջամտի կամ ինչ որ կերպ աջակցի Ադրբեջանին։ Այո, ինչպես երեք տեսանք Թուրքիայի ղեկավարության հայտարարությունը, ըստ էության դա մեզ համար նորություն չի, որովհետև Թուրքիան միշտ այդ քայլերը փորձում է անել, առանձին ռազմավարական դաշնակցության կապեր է հաստատել եւ այլն եւ այլն։ Այո, մենք կուզենայինք միջազգային հանրությունը հրավիրել այս հանգամանքի վրա, որ Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ փորձում է այսպիսի առանձին կոնֆերանսի անդամ երկիր, որը ցանկանում է նույնիսկ միջնորդ երկիր դառնալ, այսինքն վերջնականապես դուրս դրեց այդպիսի հնարավորությունը այս վերջին իրադարձություններից հետո։ Այո, ես կարծում եմ, որ այս առումով մենք նաեւ ունենք աշխատանք կատարելու միջազգային հանրությանը եւ համապատասխան դիվանագիտական եւ այլ խողովակներով ներկայացնելու Թուրքիայի դիրքորոշումը եւ ինչու է սա ապակառուցողական եւ ինչքանով է վտանգում ընդհանուր անվտանգության համակարգը տարածաշրջանի եւ ես կարծում եմ այս ուղղությամբ եւս լուրջ աշխատանք է տարվում այս պահին եւ չունենք որևէ լուրջ մտավախություն այս առումով։ Այո, հաշվի առնել պետք է միշտ սա, որովհետեւ Թուրքիան միշտ հստակ իսկ քայլերը հիշում ենք շատ լավ Արցախյան պատերազմի ժամանակ ինչեր էր փորձում անել եւ անվտանգային այն գլոբալ համակարգը, որի մեջ այսօր մենք ներառված ենք եւ միշտ մասնակից ենք եղել, այստեղ մենք միասին համատեղ աշխատում ենք։ Դեսպանների հետ հանդիպումներ են այս մի քանի օրերի ընթացքում, դրանից առաջ կցորդները ռազմական փոխնախարարի հետ էին հանդիպում, սրանք սովորական թե արտակարգ ինչ որ առումով արտակարգ, այո, ըստ իրավիճակի ցույց տալու Մինսկի խմբի համանախագահող երկրների դեսպաններին իրական վիճակը եւ այն փորձերը, որ Ադրբեջանը փորձում է նաեւ այն քայլերը Հայաստանի նկատմամբ հատուկ ինչ որ պատժամիջոցներ պահանջել միջազգային հանրությունից եւ այլն։ Այո, այս առումով եւ պետք է ասենք, որ Պաշտպանության նախարարը անձամբ ուրեմն այս առումով խոսել է Վրաստանի պաշտպանության նախարարի հետ, Ամերիկայի դեսպանի հետ խոսակցություն տեղ ունեցավ, այսօր Ռուսաստանի դեսպանի հետ տեղի ունեցավ խոսակցություն, մեր համապատասխան ուրեմն վարչության ներկայացուցիչները փոխնախարարը հանդիպեցին այո կցորդների հետ, շնորհակալ ենք շատերի ուրեմն արդյունավետ դիրքորոշումների համար, անհանգստություն են ցուցաբերել տեղի ունեցող եւ ռազմական լուծմանը կատեգորիկ այսպես։ Եվ շատ շնորհակալ ենք, որ բոլորը շատ առողջ այս առումով կատեգորիկ դեմ են ռազմական լուծմանը, ինչը ըստ էության այս ամբողջ գործընթացում մեկ ընդամենը խանգարող ունի Ադրբեջան։ Այսինքն մեկ կողմ կա, որ այս ամեն ինչը չի ընդունում ընդհանրապես։ Մենք առավելապես այս կողմնակիցն ենք։ Այսինքն մենք
մենք ունենք դաշնակից միջազգային Այո, հանրության, միջազգային հանրությունը բարեբախտաբար մեզ լիովին հասկանում է, լիովին, որովհետև մենք միջազգային հանրությունից էլ ավելի շուտ էինք խոսում, որ պետք է լիցքաթափվի, դիպուկահարներ հանվի, դիվերսիաներ չկատարվի, ուրեմն ավելի մերձեցվի միջանկյալողագում շփումները, Պաշտպանության նախարարը բազմիցս հայտարարությամբ հանդես եկավ եւ ասաց, որ ես առաջարկում եմ իմ գոլեգայի հետ ունենալ հեռախոսակապ, զանգել, իր վիճակը լիցքաթափել, ասելով բեր, գիտես ինչ, նախորդ նախարարի հետ կարծեմ կար այդպիսի հնարավորություն։ Սկզբից քննարկվում էր, հետո վախեցավ, անկեղծ ասած, Աբիևը եւս քաղաքական վերնախավի վրա էր գցում այդ ամեն ինչ ասելով, թող իրանք որոշեն, չգնաց այս քայլին։ Այս նախարարը էլ ավելի անադեկվատ է այս առումով, չի էլ փորձում որևէ ուրեմն շփումներ ունենալ։ Հայկական կողմը դեռ Սերժ Սարգսյանի նախարարած ժամանակ առաջարկել էր ուրեմն գնդի իր հրամանատարների միջև ունենալ հեռախոսակապ։ Այսինքն առաջնագծի իր հրամանատարները իրար կարող են խոսել, գիտես ինչ կա, եթե պատահաբար մի զինվոր հերոսությունը փորձեց ցուցաբերի կամ զգուշություն, բերեք լիցքաթափենք, ինչի իրար սպանենք, ինչի իրար կոտորենք։ Բայց ինչպես գիտեք, ադրբեջանական կողմը չունի այդ ընկալումը, չունի այդ ուրեմն քաղաքակիրթ մոտեցումը այս հարցերի, փորձում է իր այդ բարդույթը անպայման հաղթահարել, որ ինքը պարտված է, փորձում է իր ոչ լիարժեք ազգ լինելու հանգամանքը այստեղ լուծել այս կոնֆլիկտի մեջ։ Եվ մյուս բարդ հարցերը, որոնք իրենց ռազմաքաղաքական ղեկավարությունը միշտ փորձել է առաջ մղել ապակառուցողական ընդհանուր ընկալմամբ։ Նախագաների հանդիպում Սոչիում նախատեսված ամսի 8-ին առանձին կարծեմ Լավրովի երեկվա հարցազրույցում արդեն նշված էր, որ հնարավոր է նաև Պուտինի միջնորդությամբ լինի միաժամանակյա ընդհանուր հանդիպում, ինչ ակնկալիք ունենք։ Սպասելիք ունենք։ Գիտեք, սպասելիք միշտ ունես։ Զինվորականը, ով առաջնագծի պատասխանատվություն է կրում սահմանի, ինքը իր ակնկալիքը խաղաղությունն է առաջ երթին։ Մեր նախարարը մի լավ խոսք ունեցել է, ով եթե որ զինվորականը լավագույնս գիտի խաղաղության գինը։ Մեր ակնկալիքը միշտ միգուցե դա բարձունակ է հնչում, ոմանց համար միամտություն է հնչում, թեկուզ մեր ժողովրդի որոշ հատվածի, բայց մենք ակնկալում ենք ռացիոնալ ընկալում, ադեկվատություն հակառակորդի կողմից, որպեսզի ի վերջո մարդիկ են զոհվում։ Ի վերջո մենք ցավակցեցինք անգամ ադրբեջանցի զինվորների ծնողներին իրաց կորուստների համար։ Չենք ուզում այդ ամեն ինչը լինի, բայց ցավոք իմանալով հակառակորդի պահվածքը ավելի ենք զգուշանում այդ օրից հենց նախորդ օրից, այդ օրից եւ հաջորդ օրից, որովհետեւ փորձը ցույց տվել որ այդ օրին ավելի ուրեմն անադեկվատ են իրանք։ Ասելիք այն բոլոր մայրերին, այն բոլոր ծնողներին, ովքեր այսօր զավակներ ունեն մեր սահմաններին։ Այո, մենք նոր անմիջապես եկանք ուրեմն հոսպիտալից, նորից վիրավորների հետ հանդիպեցինք, իրաց ծնողների հետ հանդիպեցինք, գլուխ խոնարեցինք իրանց առաջ, շնորհակալություն հայտնեցինք, որ ի վերջո գիտեք, Սպորտբանկի խոսքերը միգուցե ոչինչ չեն տալիս, բայց մենք էլ ենք ուզում արտասվել, մենք էլ ենք ուզում իրանց այդ կիսել այդ վիշտը, ցավը, ու գիտեք միաժամանակ հպարտությունը, որովհետև միգուցե մենք ֆիզիկապես մեր աղբերներին, մեր եղբայրներին, մեր ընկերներին կորցնում ենք մեր զինակիցներին, բայց ես կարծում եմ մեր ազգը գտնում է հերոսներ, մեր ազգը գտնում է արժեքներ, իսկ այսօր առավելապես մենք ունենք արժեքի խնդիր, ճիշտ արժեքի խնդիր։ Եկեք հասկանանք, որ մենք պատերազմի մեջ ենք, մեր պատերազմի մեջ մեր սերունդը, մեր երիտասարդները փայլուն են իրենց դրսևորում եւ իրանք իրենց հերոսական սխրանքները օրինակ են տալիս, որովհետեւ մենք Երևանում, չգիտեմ, մարզերում ամենուր այդ օրինակով մեր երեխաներին դաստիարակենք։ Հարկ իրենց։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Արծրուն Հովհաննիսյանը, Հայաստանի պաշտպանության նախարարի մամլո քարտուղար, մնացեք բարով, կհանդիպենք։